Բայց խմելու ջուրն է հաստատ։ Ինչքան ժամանակ է, պապի, է սենց եթում այս ջուրը։ Ողջույն, ողջույն, պապի, ինչքան ժամանակ է այս ջուրը սենց եթում։ 10 օր, 10 օր։ Խմելու ջուրն է, հա։ Հա։ Բա Վիոլա ջուր ասել եք։ Ասել ենք, ասում է, ջուր բաժանողին գյուղապետին ասեք։ Բա գյուղապետին ասել եք։ Ասել եմ, ասել եմ, Յուրիկ են ասա։ Բա կարուսել էլի։ Իշտե մի րոպե տես։ Բայց հեսա, ստեղից է, չէ՞, դուրս տալի, այ հեսա։ Սենց գնում կորմա խմելու ջուրը։ Հա գիտեմ, տներ մներ սաղ հիմքերի հերը անիծում է։ Պատերը սաղ խոնավացնում։ Հենա խոնավացած երևում է։ Սենց գնում է։ Սենց գալիս է։ Էս սա խմելու ջուրի։ Բայց որ ստեղից է, չէ՞, դուրս տալի հենա։ Էսի չի։ Էսա, էսի չի։ Չէ՞։ Էս ասել լավ էլ դուրս է տալի խմելու ջուրը։ Էս աստեղից դուրս է տալի խմելու ջուրը։ Սենց հոսում է։ Միջև որտեղ են փոխե։ Անդեղից են փոխե, թե ընդեղից։ Այդտեղ փոխել են, էսի չեն փոխե։ Անգա պապին, այ մարդ խեղճ պապին։ Այ պապի ջան, տուն է եղի։ Բայց ո՞վ է փոխե, բնակիչները թե Վիոլան, հա։ Իսկ էսի չի փոխում։ Էսի չի փոխում։ Նայ, ընդեղից մինչև ստե փոխել են։ Ստից այն վաղտա փոխածել է, հինը ստե ալը, հին տրուբեն։ Ստից փոխել է մինչև ընդ է հարազատ։ Ընդից ընդ է չեն փոխա, փտած է։ Փտած։ Տակ այդ ջուրը, ախպեր։ Քանաքեռավան որ փողոցներ։ 15 փողոց 30 տունն է։ Նայ, խմելու ջուրն է, նայ, հետո Հա, խմելու ջուրը չեն ուզում, այա։ Էդում կորմա։ Հեսա նայ, ստեղ էլ է հոսում։ Բայց այտենց հոսում է։ Փողոցի անունը ո՞նց էր։ Նոյեմբերի 18-ն է, Կոտայքի մարզի Քանաքեռավան բնակավայրի Հենրիխ Հեսի, Հես չէ, Հենրիկ Հես, Հենրիկ Հեսի 15 փողոցում ենք, որտեղ ըստ բնակիչների տևական ժամանակ է խմելու ջրի խողովակի վնասման պատճառով ջուրը դուրս է գալիս ասֆալտի տակից եւ հոսում է։ Դրա հետևանքով մի քանի տների նույնիսկ հիմքերի հերն է անիծվում, քանի որ ջուրը լցվում է նկուղներ սեփական տների։ Բնակիչները նշում էին, որ դիմել են Վիոլա ջուր, Վիոլա ջուրը ասել է դա մեր գործը չի, դիմեք Քանաքեռավանի գյուղապետարանա պապի։ Դու գնացել եք Վիոլա ջուրի, ինչ են ասել Վիոլա ջուրը։ Վիոլա ջուրին ասես, ինձ չէ գնացել գյուղապետ։ Գյուղապետը ինչ է ասել։ Ասել ջուրի գնացա, թո ջուրերը սարքի։ Վիոլա ջուրը պետք է անի, գյուղապետը։ Սա Վիոլա ջուրը պետք է անի, սա գյուղապետարանի գործը չի էլի։ Վիոլա ջուրը խի՞ ա գցում գյուղապետարան։ Պետական փողոց ա, իրա ջրի խողովակն ա։ Իրեք հա քանդին փետեր են խփում, որ Փետ են, չիվի են խփում, թողում երթում են։ Ինչպես միշտ, էլի։ Իսկ վերջին անգամ երբ եք դիմել Վիոլա ջուր։ Էս վերջերս են վերջը գործ են անում, էլի գնաց։ Միջև ընդ լավ գործ են արել, այսքան տեղը Էլի պապային չեն լսել, չեն եկել, որ մի հատ նայեն։ Տես, ջուրը սա տան տակն ա։ Տան տակա պատերի հիմքերի հերը անիծվում ա, խոնավանում ա։ Տան պատերը ներս ասում ա լրիվ խոնավ ա։ Հա, սա խոնավ ա, ներսը մտնեք, սա պատերի ջուր։ Էլի ջուրը։ Սա հարգելի Վիոլա ջուր, ես էլ եմ բնակիչների հետ համաձայն, որ բնակիչները չեն սխալվում։ Սա ձեր տիրույթում է, փողոց ա, գլխավոր փողոց ա, պետական փողոց ա, իսկ փողոցներով, եթե ջրի խողովակը անցնում ա, դրա պատասխանատուն հարգելի Վիոլա ջուր դուք եք։ Արեք մարդկանց ականջներից լապշա մի կախեք, խնդիրը լուծեք։ Սաղ աշխարհը պայքարում ա խմելու ջրի պահելու դեմ, աչքի լույսի պես խմելու ջուրը պահեն, իսկ մեզ մոտ հետա խմելու ջուրն ա։ Ջրի խողովակի վնասման պատճառով ինչքան ժամանակ ա, ըստ բնակիչների 20 օրից ավելի ա այս վիճակն ա։ Շատ, շատ։ Սենց գնում ա խմելու ջուրը։ Բայց Վիոլա ջուրին ինչ ասե Վիոլա ջուրը։ Բա ո՞վ ա սարքելու։ Բայց էսի պետական փողոց ա, չէ՞։ Երբ եք զանգել վերջին անգամ Վիոլա ջուր։ Մեկ շաբաթ առաջ։ Ու ոչ մի դրական պատասխան։ Դրական պատասխան չկա, ասել ա, որ գյուղապետարան։ Գյուղապետարան։ Գյուղապետը եկել իր ուժերով, այստեղ է նորից քանդված ա, ինքը իր ուժերով ա սարքել։ Հենց գյուղապետը, ես անձամբ ես եմ։ Հա, գյուղապետը արել ա, բայց էսի գյուղապետի խնդիրը չի։ Սա Կանալիզացիան ծրագրելով էդի շուտ էր, էդի հիշում եմ, ես եկել եմ, նկարել եմ էդի։ Նորից գյուղապետը եկավ, մարդիկ։ Այդ մարդը քանի կտոր է։ Վիոլա ջրի ո՞ր համարով եք դուք զանգահարել։ Իրանց թեժգից։ Երեք անգամ զանգահարել եք։ Հա, ու այդ նույն պատասխանն են տվել։ Ասել են մեր գործը չի։ Անձամբ ես զանգել եմ, բնակիչներից, հարևաններից եղել են մարդիկ, որ զանգահարել են, վերևի փողոցից մարդ ա եղել, նույն խնդրով զանգահարել ա։ Բայց ոչ մի բան։ Ոչ մի բան։ Առաջի անգամ չէ, երկրորդ անգամ չէ։ Հա, Վիոլա ջրին չեք ասել, որ սա իրա գիծն ա։ Ասել ենք, ասել ա, որ մենք պատասխանատու չենք, դիմեք գյուղապետարան։ Վլադ պապին գնացել ա գյուղապետարան, իրան ընդ ինչ են պատասխանել, հստակ չգիտեմ, բայց հարցի լուծում չկա, 20 օր ա։ Դե իրանք սենց մեկը իրանք չի եկել։ Իրանք ասում են Սենց գնում ա ջուրը։ Պապի, քանի տարեկան եք։ 86։ Վայ, Վիոլա ջուր, մեռնես 86-ամյա պապին, ես ինչ օրն ես գցե։ Մարդը։ Անտակ չքաշվեր, ինչ ուզում էին անեին, տան տակ ա։ Տան հիմքերի հերն անեց, պատերը լրիվ խոնավացել ա ներ առաջին հարկի։ Էս աստեղից պարզ հենա դուրս է գալ։ Քանդած, դե սարքեցին, դե տվեց կրակեց, շատ գիտեմ ոնց է։ Հենա ասում ա գալի չիվի են խփում, եթում են։ Երեք անգամ չիվի են խփել, փետ, փետ, հա, պապի։ Այդ բան տես, քանդին, տես։ Լիքը ջուր էր փոսը։ Հա։ Հետո ինչ արեցին։ 10 կիլ, փետերը խփի 10 կիլ։ Փետերը։ Փտած է, չի պահում։ Փետերը որտեղ խփին, պապի։ Ծակ տեղերը, չի Ծակ տեղերը։ Հա, փտած է պրոդուկտը։ Այս կոմպանիա։ Բալի ժողովուրդ ջան։ Խմելու ջուրը կորում է։ Իսկ մի ամիս է դες։ Մի ամիս։ Հա, լսի։ Այ ցավը տանը, բայց երբ են սարքում, էսի Հենա քանդում եմ։ Տրակտորը հազիվ բռնել եմ։ Հա։ Ես այնտեղ պրծնեմ նոր կբերեմ։ Էսի որտե Վիոլայի գործն էլի։ Հա, հա, գիտեմ, գիտեմ շատ։ Բայ ցավը տանում ժողովուրդը մեղք են, նա խեշ պապին ընկավ։ Ես հա գիտեմ, գիտեմ։ Այսօր կանեք գոնե։ Հա, հենա հարա քանդում ենք կիսատանդե, հենա կարաս Հա, լավ, ոչինչ, ուշ լինի, ուշ լինի։ Ուշ լինի, ուշ լինի։ Ուշ լինի, ուշ լինի։ Լավա, լավա, պապի, պապիներով մի կռվեք իրար հետ։ Գնա, չեմ սարքելու։ Լավ, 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 ժողովուրդ ջան։ Պապի ձեռը բան է, հենա, հենա, հենա։ Բալիս, բալիս։